սիրվան, որով չի ասպետ նա չուցակրվել։ Գիտեք, ես կարծում եմ, որ ցավոք սրտի մինչ օրս բազմաթիվ հանգամանքներ կան, որոնց մեծամասնությունը կեղծիք է, որոնք հանրության շրջանում հայտնի են որպես մարտի 1-ի գործի հանգամանքներ։ Շատ ցավում եմ իրոք որին, այսպես փորձավ եմ ապրում դրա համար, բայց մինչև հիմա իշխանությունները և մարդիկ, ովքեր շահագրգռված են այս կեղծիքի մեջ, շարունակում են այս ամենը չտարածել և ներկայացնել որպես մարտի 1-ի գործ։ Դուք տեսեք, մենք գործ ունենք պաստորեն հետաքրքիր իրավիճակի հետ, երբ որ մարտի 1-ի հիմնական հարցը մարտի 1-ին առնչվող առայն թե ովքեր սպանեցին ասոքում, ովքեր են այդ մարդասպանները, ոչ միայն չի ուսումնասիրվում, այլ նաև ընդհանրապես մատնվել է մոռացության, ամենա ցինիկ ու ամենա, ես նույնիսկ ասեմ, լեզվի ձևով, և առաջ է քաշվել սահմանադրական կարգի իբր տապալման մասին հորինված մի գործ, որը դուք տեսաք այսօր նաև հանրությանը ներկայացրեց պաշտպանական խումբը, որևէ աղերս չունի իրավական գործընթացի։ Հետևաբար նման կոնֆերանսների, որոնք կարծում էլի կլինեն, այսինքն այս կարգի միջոցառումները կլինեն, նպատակն է հերթական անգամ ցույց տալ հանրությանը նոր հանգամանքներով, նոր կեղծիքներով, նոր այդ կեղծիքների նոր բացահայտումներով, թե ինչ է իրականում արվում մարտի 1-ի գործի շուրջ, սա առաջինը, և երկրորդը հերթական անգամ հաստատել, որ նախագահ Քոչարյանը ապօրինի կերպով է բանտարկված և քաղաքական բանտարկել է հույսը։ Պարոն Սողոմոնյան, եթե կարելի է, վարչապետ Փաշինյանը դիմել է հանրությանը, վաղը քայլեր են իրականացնելու հա, ձեր դիտարկմամբ իննախ ինչպես եք վերաբերվում այս քայլերթին, և կա փորձագիտական կարծիք, որ պարզապես բարոյական իրավունք չկա, էլի, մասնավորապես վարչապետի կողմից, Փաշինյանի կողմից նման բան։ Կարծիքը, բայց ուրիշ մեկնաբանություններ չեմ ասում այդքան։ Շնորհակալություն։